Դժբախտությունը չշրջանցեց Հովիկ Աբրահամյանին րոպեներ առաջ վատ դեպք, ընտանիքի բոլոր անդամները շտապում են հիվանդանոց։ Խոշոր ավտովթար է տեղի ունեցել Արարատի մարզում, ժամը 17:00-ի սահմաններում Արտաշատ քաղաքի Մարքսի փողոցում բախվել են Lexus մակնիշի 333 US-03 համարանիշի, Volkswagen մակնիշի 35 XN-099 համարանիշի, Opel մակնիշի 35 VQ-975 համարանիշի և VAZ-2107 մակնիշի 15 SU-129 համարանիշի ավտոմեքենաները։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով Lexus-ի և Volkswagen-ի վարորդները տեղափոխվել են հիվանդանոց, օպերատիվորեն դեպքի վայր են ժամանել։ Ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի առաջին վաշտի 2-րդ դասակի ծառայողները, վաշտի հրամանատար Գրիգոր Պողոսյանի, դասակի հրամանատար Կարապետ Հարությունյանի գլխավորությամբ, տեղում հետաքննական աշխատանքները ղեկավարում են նույն վաշտի ավագ հետաքննիչ Մարգար Մարգարյանը, ում կողմից փաստի արդիվ նյութեր են նախապատրաստվում։ Վթարի մասին ճանապարհային ոստիկանության 1-77 օպերատիվ կառավարման կենտրոնի պետ Կարեն Գյուլումյանը տեղեկությունը փոխանցել է ոստիկանության արտաշատի բաժին, որտեղից ժամանել է օպերատիվ խումբը բաժնի պետ Ռուբեն Ներսիսյանի գլխավորությամբ։ Դեպքի վայրում հավաքվածներն ասում են, որ Lexus-ը վարել է ՀՀ նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի եղբայրը Ռաֆիկ Աբրահամյանը, ում ինքնազգացողությունը ավտոմեքենան վարելիս վատացել է և բախվել է 07-ին, այնուհետև առաջընթանալով բախվել է Volkswagen-ին և Opel-ին։ Ոստիկանությունը պարզում է վարորդների և վիրավորների ինքնությունը։